Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ եք սպես խառնվել, ինչ որ եկաք ցուրտն է բերեցիք Գյումրի, տաք էր։ Դուք հիմա որտեղ գնում եք, այնտեղ ցուրտ եք տանում, ինչ բան է։ Այստեղից ենք պնդում, Ինտրիգներ սպասվում է, պարոն Ղուկասյան։ Ինտրիգներ սպասվում է։ Կամաց, կամաց, սարկածս։ Ես Նոստրադամուսի չեմ, սպասի նայենք ինչ կլինի։ Անհանգստությունները անցան, պարոն Ղուկասյան։ Սպասեք, սպասեք։ Մնացել է 15-20 րոպե։ Նորից ձեր մուտքը քաղաքապետարան։ Ուրեմն 13 տարի ոնց որ կառուցել եմ, առաջի անգամ ոտք եմ դնում։ Կառուցածս այս հոյակապ դարի շենք է համարվում, գիտեք, ճարտարապետության մեջ։ 100 տարվա մեջ Հայաստանի Հանրապետության 10 լավագույն շենքերից մեկն է։ Առաջ 13 տարի ոտք չեմ դրել։ Տղեկ, ճանապարհ տվեք։ 13 տարի անց մտորումների։ Երեխեք, մտեք, մտեք։ Ես որպես աղջիկ։ Ես իմ սիրի պատիվ եմ։ Նայեք, նայեք, ապակիները երեխաներ, բարև ձեզ։ Մի վայրկյան։ Երեխեք, հիմա ինչ պետք է որ գնանք, մեկը ինչ ասեք։ Հետո կասեք։ Հստակ պատասխան չեմ տալու, գնանք վերև, Իսկ դուք ինչ նայենք ինչ է տեղեկություններ կատարվում։ ունեք, քաղաքացիական պայմանագիրը որևէ ուժի հետ բանակցել է, թե չէ, այսինքն Այդ ես ձեզանից պիտի հարցնեմ, ձեզանից։ Դուք ինչ որ գիտեք, ոչ ոք չգիտի։ Բայց Կամաց եք, երեխեք, ՀՊ-ի կամաց այս եք, կամաց եք։ լռությունը այս քանի օրը կասկածելի չի ձեր համար, որ ինչ որ բան տակից բզբզում են։ Մի քիչ համբերենք, բարև ձեզ։ Կարող է ինչ-որ խաղ են ուզում խաղալ։ Մի քիչ համբերենք, մի քիչ համբերենք։ Երեխեք, Համբերեք, երեխեք, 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 երեխեք։ Քաղաքապետարանը։ Նա Երևանի քաղաքապետարանը խոնարհվում է Գյումրիի դիմաց։ Հələ նայեք ինչ հոյակապ է։ Ջանի մեռնի, ընկեր Ղուկասյան ջան, ցավը տանում որ Այ աշխատի ժամանակալից Հաշկեցել եմ, անեք։ Թող ասի, գիտեք ինչ կհալածեն ուզում։ Ինչ են անում, ինչի՞ չհալածում։ Չեք հալածում, ասեք, պարոն Ղուկասյան։ Ասեք ինձ, այնպես գնա, չէ՞։ Այս նկարներն եմ ես կախ է, ինչքան հիշում եմ։ Կամացեք այդ բանը, դեպի բաները չջարդեք, իմ դրած։ Փոխվել է քաղաքապետարանը։ Չէ, չէ, ինչ որ սարքել ենք, էդ էլ կա։ Ուրեմն երբ որ գնացինք, ես այս քաղաքապետարանը գիտեք ինչ ոնց եմ սարքել, ասենք, ուրեմն գնացել ենք Հունաստան, Հունաստան ենք գնացել, Սալոնիկը եւ Գյումրին իրար հետ եղբայր քաղաքներ ենք կնքել։ Ուրեմն շատ հոյակապ քաղաքապետարան ունեին իրենք Սալոնիկը։ Բարի նախանձով լցվել եմ ու ասել եմ՝ պիտի Գյումրիում անպայման սարքենք, այն ժամանակ էլ մենք վարձակալությամբ էինք նստած։ Սա հատուկ իմ պրոյեկտն է, հիշեք, հատուկ ես եմ, ամեն մի քարի վրա աշխատանք ենք տարել, ամեն մի քարի, հիշեք սա, ամեն զարդանախշի վրա, հələ մի քանի բան է կիսատ եմ թողել, դրսից Տիգրան Մեծը ձիերով կդնեի ամենայն բարձր տեղը։ Աջ կողմերը թագավորները հայոց, ձախ կողմերը հայոց սպարապետները, որոնք պաշտպանել են Հայաստանի Հանրապետությունը։ Դրանք է կիսատ մնաց։ Վարդան Դրանք էլ Մամիկոնյանը կիսատ կա՞ մնաց։ այս Վարդան Մամիկոնյանը հրապարակի մեջտեղն է։ Եվ հրապարակը կոչվում է Վարդանանց։ Մեկը եկել էր, ասում էր, բանը, պիտի հանենք, բան, ինչ պիտի անենք, թե ինչ ենք անում, ասում է, որ Վարդանի անունը քաղաքապետի Վարդան է, դրա համար։ Ես ասի, իմ համար չենք դրել, դրել ենք Վարդան Մամիկոնյանի համար։ Բարև տղեկ, բարև ձեզ։ Իմ ժամանակվանից աշխատել եմ, դեմքերս անի գիտե, ես եմ ընդունել իրանց գործի։ Բայց 13 տարի մոտս չեկան։ Ես իրանց ընդունել եմ աշխատանքի, բայց 13 տարի չեկան, ինձ բարև չտվին։ Հիմա կարող է իրենց անել։ Ջան, մի բան կա։ Պարոն Ղուկասյան, հնարավոր է դուք որ ընտրվեք ԿՊ-ն իշխանությունները քրեական գործերը ակտիվացնեն։ Եթե լուրջ քրեական գործեր եղել, ես չէի առաջադրի։ Ուզեի ես հարցը։ Դա ի նկատի ունեցի։ Ինչ ասեց նա։ Ալեն Սիմոնյանը որևէ բան է ասում, ես զարմանում եմ, որ ասում են ժողովրդական նմանատիպ մանրացում այդպիսի բաներ։ Պարոն Ղուկասյան, որտեղ է։ Ես իրան, Այստեղ։ Ես իրան Կանգնեք, նորմալ խոսենք։ Հավանական է, ցանկանում եմ, մեղք է։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Հələ նայեք ինչ ենք սարքել, հələ նայեք։ Հələ դուք տեսեք սա նայեք, հոյակապ, ինչ ուրախացեք, ինչ կառույց ենք սարքել։ Հələ մտեք ներսը նայեք։ Ուրեմն